շատ սիրելի հետևորդներ, հուսով եմ բոլորդ լավ եք, ես նույնպես լավ եմ։ Ահա եւ նորից հանդիպեցինք, որպեսզի ձեզ ներկայացնեմ, թե ինչ օրեր եմ անցկացրել իմ հարազատների հետ։ Արտակարգ զատիկ նշեցի, այս տարին յուրահատուկ տարի էր։ Դե միշտ ասել եմ, որ մենք այստեղ բարեկամներ չունենք, թե Կարենի կողմից, թե իմ կողմից, եւ այս տարվա զատիկը յուրահատուկ էր, նշեցինք բարեկամների հետ, ովքեր եկել էին Հայաստանից։ Ի դեպ, մի տարի էլ նոր տարին ենք նշել իմ քրոջ տղայի հետ, այնպես որ նման բացառիկ ուրախություններ ինձ հետ են պատահում։ Այս տեսանյութում դուք կնայեք, թե ուր գնացինք եւ իհարկե ոչ ամեն մանրամասնությամբ, քանի որ ես ժամանակ չունեի անգամ նկարելու, այնքան հետաքրքիր էր, այնքան կարոտալի զրույցի մեջ էինք բռնված, որ անգամ մոռացել էի, որ ես պիտի նկարեմ, ժողովուրդ ջան։ Այս անգամ այս ձևով կլինի, չնայած որ քաղաքում որ մենք եղանք Բելգիայի Բրյուգե քաղաքում, ես այդտեղ ունեմ տեսանյութ, կտեղադրեմ, կարող եք նաև ընդհանուր նայել։ Շատ արտակարգ գեղեցիկ քաղաք է Բրյուգեն, համարվում է հյուսիսային Վենետիկ այս տարածաշրջանի, յուրահատուկ իր ճարտարապետական ոճով։ Իհարկե մեր քաղաքը բազմիցս եմ ձեզ ասել, որ Ֆլամանդրիայի մի մասն է կազմում եւ մեր քաղաքի ճարտարապետությունը նման է այդ հատվածին։ Մի քանի տեսանյութ առաջ ես ձեզ ներկայացրեցի, որ գնացել էի Կասել, այնտեղ քարտեզի վրա ցույց տվեցի, թե որտեղ է գտնվում Լիլը, դա էլ կտեղադրեմ, եթե դեռ չեք հասցրել դիտել, կարող եք նայել։ Ուրեմն յուրահատուկ երկու հետաքրքիր օր ունենալուց հետո, ուրեմն զատիկի օրը 20-ի երեկոյան, այդ օրն էի ուզում տեսանյութ մի փոքր տեղադրեի, բայց տրամադրությունս մի անգամից ընկավ։ Ինչու, սիրելի հետևորդներ, հիմա ասեմ։ Չնայած այս պահին էլ այդքան երևի կզգացվի, այդքան էլ շատ ուրախ չեմ, ուրեմն իմ ընկերներից, սոցիալական ցանցի ընկերներից, նաև իմ Ֆրանսիայի հայեր խմբի մի խմբակցի մասին եմ ուզում ձեզ ասել, ով երիտասարդ տղա էր, Արցախից էր տեղափոխվել Կրասնոդար, միգուցե Կրասնոդարում ապրողներ ունեմ, իրենք գիտեն այդ մասին, կարձագանքեք հուսով եմ, եւ ինքը Արցախից էր, իր անունը դրել էին Արցախի առաջին պատմում զոհված հոր անունը, բնականաբար անհայր է մեծացել եւ մայր ուներ, հիմա ասում են մայրը գորիսում է եւ վատառողջ է, քաղցկ է, լրագրող է եղել կարծեմ Արցախում, նաև մանկավարժ եւ ստեղծագործում էր, շատ հետաքրքիր բանաստեղծություններ է ստեղծում, անձնական կյանքը ասում են լավ չի դասավորվել եւ երկու տղա ուներ իր մոտ էր, այդքան շատ մանրամասն ես չգիտեի, ուղղակի դեպքից հետո իմացա, ինչևէ մշտապես ինքը քննադատում էր արցախյան կլանը, երևի ճանաչում էր, գրում էր, ասում էր, ըմբոստանում էր անարդարության դեմ, հիմա շատ լրատվական միջոցներ տարբեր կերպ են մեկնաբանում, ես դա չգիտեմ, չեմ կարող ասել, բայց որ տարօրինակ հանգամանքներում Կարեն Շիրինյանը հրաժեշտ տվեց այս կյանքին, դա փաստ է։ Մի երիտասարդ, ով մշտապես օգնում էր սոցիալապես անապահով ընտանիքներին, Շինյան ֆոնդ ուներ, բլոգ այդպես էր վարում, եւ մարդկանց միշտ ինքը կոչ էր անում օգնել անապահով ընտանիքներին։ Ես այդպես գիտեմ, որպես բարերար, որպես օգնող, վերվող երիտասարդ եւ մենակ դա ես չեմ ասում։ Շատ եմ ափսոսում եւ իր մահվան լուրը ինձ ցնցեց, Կիրակի շատ ուշ ժամի իմացա եւ այդպես տրամադրությունս ընկավ անկեղծ ասած։ Ինչևէ շատ ափսոսացի հատկապես այն պահը, որ ասում են, որ դա դիտավորյալ սպանություն էր, մասնակցել է այդ կռվին եւ շատ բաներ գիտեր, ինքը բարձրաձայն գրում էր, ասում էր, որը որ երևի թե պետք էլ չէր։ Սայթաքել է, ընկել է Ձեթի հորը, ինքը Ձեթի գործարանում է աշխատելիս եղել։ Ինչևէ, սիրելի հետևորդներ, եթե Կրասնոդարից ինձ որևէ մեկը հետևում է, լսել է, չնայած արդեն ես իմացա շատ մանրամասնություններ, մարդիկ ովքեր ծանոթ էին, ինձ ասեցին, բայց արդեն էական էլ չէ։ Կարևորը մի երիտասարդ հայ մարդ հեռացավ այս կյանքից, մի բարի, մի լավ արցախցի։
Ու այդպես տրամադրությունը սիրոք ընկած էր, հիմա էլ չգիտեի միանամ ձեզ, չմիանամ, չէի ուզում իմ վատ տրամադրությունը փոխանցեի ձեզ, բայց դե կյանքը սա ինչ կարող ենք անել։ Հետաքրքիր բան ասեմ, երեքշաբթի օրը իմ հերթական հանդիպումն էր իմ բժշկի հետ, դե գիտեք արդեն գնում ենք դեղեր հենց վերցնելու համար թեկուս 3 ամիսը 1, եթե խնդիրներ ես ունենում ավելի հաճախ։ 3 մտնում եմ այդ սպասասրահը, դե բնականաբար բարևում եմ, նստում եմ միջև որ պիտի արդեն թեթևացնեմ հագուստս, նստածներից ինձ հայերեն են բարևում, բարև ձեզ։ Բանից պարզվեց, որ ինձ հետևող մի հետաքրքիր կին այդպես ինձ հետ ծանոթացավ, որի համար ես շատ ուրախ եմ, միշտ ասում եմ, չէ, շատ եմ ուրախ լինում եւ ինձ լավ եմ զգում, երբ ինձ ճանաչում են եւ իրենք ներկայանում են, ես դե չեմ ճանաչում։ Դեպքում ճիշտ է շատ կարճ, բայց շատ հաճելի զրույց ունեցանք, տրամադրությունս մի անգամից փոխվեց։ Անգամ մտել եմ բժիշկն ասում, ինչ լեզվով էիք իրար հետ խոսում, ասում եմ հայերեն, ասում հայերեն այդպես էր։ Այդ ձեր սիրելի ժողովուրդ, իմ լավ հետևորդները փաստորեն ամենուրեն հետաքրքիր նայել, որ ինքը ասում է, միշտ մտածում էի, տեսնես քաղաքում կհանդիպեմ իրեն, այդքան որ ինքը պտտվում է ու ասում է, տես որտեղ հանդիպեցինք։ Նաև ձեզ ներկայացնել որոշ հատվածներ Զատիկի օրերին, թե ուր գնացինք, ինչպես անցկացրինք եւ նաեւ տեսանյութում դուք կտեսնեք շատ հետաքրքիր բացառիկ բան, որ երբեք չէի նկատել։ Փաստորեն գնացինք մենք Լիլ քաղաքի տաճարը, որտեղ միասին բազմիցս եղել ենք։ Նախ տաճարը դե մի հրաշալի տաճար է, անբացատրելի տարբերվող, անալին եւ հաճելին այն էր, որ որպես քրիստոնյա ազգ նշվել էր, գրվել էր թե գենոցիդը, թե Արցախի այդ բռնի տեղահանումը եւ թե ընդհանրապես որոշ հատվածներ, թե ներում է շատ ավելի քրիստոնեությունը տարածված, որից մեկն էլ Հայաստանն էր, Հայաստանում 99%-ը քրիստոնյա են, պատկերացնում եք։ Եվ այս ամենը տեսնելուց հետո պատկերացնում եք ինչքան ավելի լավ զգացի, որ նման հրաշալի երկրում եմ ապրում, որտեղ չեն անտեսում մարդու իրավունքները եւ մշտապես բարձրաձայնում են։ Դե այսպես սիրելիներս, այս պահի համար այսքանը, դիտեք թե ուր գնացինք, ինչպես նաեւ ինչ նվերներ եմ ստացել։ Սա շատ կարեւոր է, որոնց արդեն ես շատ ուրախացա։ Ես կցուցադրեմ միայն իմ նվերները։ Կարենի նվերների հետ ես գործ չունեմ։ Լավ մնացեք առողջ, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։ Իդեպ խոստացել եմ իմ ամենալավագույն հետևորդներից մեկին, Կարինեին, որ կկարդամ անլռելի զանգակատնից հատված։ Երևի թե վաղը, որ մեր եղեռնի օրն է, կարճ այդպիսի վլոգով էլի կաշխատեմ ներկայանալ։ Դե այս պահի համար այսքանը, լավ մնացեք, պաչկնես ձեզ, դիտեք տեսանյութը, թե ինչ հրաշալի ժամանակ եմ անցկացրել եւ ուր եմ գնացել։ Տեսնում եք նկար։ Բրյուգեն Բելգիայի ամենագեղեցիկ եւ ամենահին քաղաքներից մեկն է, որը գտնվում է հյուսիսարևմուտքում Ֆլանդրիայում։ Բրյուգեն միջնադարում է շատ լավ գործունեություն ունեցել եւ այն ժամանակ բնակչությունը 200,000 է եղել։
Հիմա բնակչության թիվը պակասել է 118,000 եւ կարծեմ 500 քանից, բայց տուրիստական մեծ քաղաք է համարվում, նմանեցնում են Վենետիկին, անվանում են հյուսիսային Վենետիկ, իր ջրանցքների շատության, կամուրջների շատության պատճառով եւ նմանեցնելով Վենետիկին։ Այն հրաշալի է, գեղեցիկ է, տարբերվող է եւ շատ հետաքրքիր պատմություններ կան կապված այս քաղաքի հետ։ Ահա եւ մենք էլ նստեցինք այդ ջրանցքները տանող նավերից մեկը եւ հիմա զբոսնում ենք։ Տևողությունը 35 րոպե է։ Ասեցի, որ տուրիստական քաղաք է, հոսքը շատ մեծ է դեպի այս քաղաք, այսօր էլ երևի թե տոնական, արձակուրդային այդպես օր է, անչափ շատ մարդ կա։ Չնայած ֆրանսերեն չի խոսում, բայց հասկանալի է, երբ իսպաներեն է խոսում, նշում է, որ այստեղ շատ հայտնի մարդիկ են եկել։ Ցույց է տալիս անգամ այն հյուրանոցի բալկոնները, որտեղ որ իջևանել են, հատկապես Օդրի Հեփբըրնի մասին ինքը պատմեց։ Մի խոսքով շատ գեղեցիկ քաղաք է, ցանկալի կլինի դուք էլ Բելգիա այցելելիս հաճախեք այս հրաշք քաղաքը, որը նման է մեր քաղաքի նույնպես, չմոռանաք, տեսեք, համեմատում ենք մեր քաղաքի շենքերի տանիքների հետ եւ նմանությունը հաստատ կա։ Այստեղ շատ կան շոկոլադի խանութներ, ինչպես նաև գարեջուր են շատ խմում եւ հատուկ կա գարեջրի թանգարան։ Իմ նախկին տեսանյութում ես այն ցուցադրել եմ։ Բրուգեի կենտրոնական հատվածի հենց հրապարակի շենքերը մտնում են ՅՈՒՆԵՍԿՕ-ի ժառանգության ցուցակ, այնտեղ շատ շենքեր կան, որ պահպանվել են միջնադարից եւ դրանք համարվում են արդեն ՅՈՒՆԵՍԿՕ-ի հարստությունը, ինչպես նաեւ բնականաբար Բելգիայի։ Տեսեք ինչքան ջրանցքներ երկար են եւ 35 րոպե է տևում ամբողջը պատտվելու։ Իսկ այս կամուրջները կան կամուրջներ, որ շատ ցածր են, մենք կախում ենք մեր գլուխները այդ կամուրջների տակով անցնելիս։ Քաղաքում էլ քայլելիս կարծես տպավորություն է, որ դու գտնվում ես դարեր առաջ ինչ-որ մի երկրում, շատ գեղեցիկ է։ Սիրելի հետևորդներ, հուսով եմ բոլորդ լավ եք։ Այսօր Կիրակի է, զբոսնում ենք հին քաղաքում, հյուրեր ունեմ, այսպես կզբոսնենք, ես մեր քաղաքի տեսարժան վայրերը ցույց կտանք ու կգնանք մեր քաղաքի տաճարը։ Ցավոք չնայած Զատիկ է, բայց եկեղեցիներ կան, որ ամեն պահի բաց չեն։ Դրա համար գնում ենք հենց տաճարը, որը մշտապես բաց է, եղանակը ցրտոտ է, նույնիսկ անձրև է եկել առավոտյան, բայց հիմա ոնց որ թե արև է ուզում բացվի, մի խոսքով գնանք տաճարը ցույց տամ եւ այսպես հին քաղաքով պատտվենք, շատ սիրուն շենքեր ունենք, դուք արդեն գիտեք, բացի շենքերից ընդհանուր ամեն ինչն սիրուն է։ Գնանք նաեւ վերևի այգին, մի խոսքով մեր քաղաքով պտույտ անենք մի լավ, մեր հյուրերից զարմացնենք միասին։ Այնքան հաճելի է, երբ գնում ես մի քաղաք, որտեղ պահպանված է հինը եւ քաղաքը բաժանվում է երկու մասի, որը շատ հանդիպում է եվրոպական քաղաքներում։ Ահա եւ մեր քաղաքի հին հատվածը, որտեղ էլ որ տեղադրված է մեր քաղաքի տաճարը։ Տեսեք ինչքան մեծ տարածք է զբաղացնում եւ ինչքան հետաքրքիր է կառուցված։ Շատերը կան, որ հավանում են այն ավելի շատ, քան Փարիզի հայտնի տաճարը, բայց դե ճաշակին ընկեր չկա, ամեն մեկը տարբերվող ճարտարապետություն ունի եւ սա էլ արդեն առանձնանում է իր գեղեցիկ քանդակներով։ Չնայած բոլոր եկեղեցիներում կհանդիպեք այ նմանատիպ քանդակներ, Նոթր Դամում էլ շատ կա։ Ես նրանք կարծում եմ իրենց արալեզներն են, ոնց որ մենք ենք ասում։ Սա մեծ հրապարակ է եկեղեցու շուրջը։ Պատարակը վերջացել է արդեն եւ մարդիկ քիչ են։ Ներսում տեսնենք ինչքան մարդ մնացած կլինի։
շենքը դիմացից, յուրահատուկ մարմարի այս քարը ներսից լրիվ ուրիշ գույներ է երևում եւ արդեն տեսքը մյուս կողմից, ահա եւ քաղաքի հրապարակի աշտարակն է երևում։ Ահա այս հատվածում էլի քանդակներ կան եւ կանաչապատ հատվածն է։ Տաճարի փոքրիկ այգին է, որտեղ միշտ մարդիկ են հավաքված լինում։ Օրը դեցորդ է, երևի քիչ մարդ կա։ Շատ հետաքրքիր պաստառներ կար, որը մեզ շատ հետաքրքրեց, վերաբերում են նաև մեզ։ Սրանք այն երկրներն են, որոնք տուժել են, քրիստոնյա երկրներն են, որոնք տուժել են տարբեր ժամանակներում։ Ահա տեսեք Հայաստանն էլ են ընդգրկված այդ ցանկի մեջ եւ այստեղ էլ այն երկրներն են, որտեղ շատ են քրիստոնյաները։ Տեսնում եք, Հայաստանում 99%-ը քրիստոնյա է։ Եվ առաջ շարժվենք, տեսնենք մյուս պաստառի վրա ինչ է գրված։ Դե բնականաբար քրիստոնյաները կաթոլիկ, ուղղափառ, առաքելական իրենց է վերաբերվում եւ այստեղ էլ այս պաստառի վրա էլ բացատրվում է նաեւ Հայաստանի եղեռնի մասին եւ այն երկրները, որտեղ եղեռն են արել, որտեղ որ շատ վատ են վերաբերվել քրիստոնյաների հետ։ Լիբանը, Հայաստանը, այստեղ նշված է 1915 թվականին, Էֆիոպիան, որտեղ էլի վատ են վերաբերվել, Եթովպիան, ահա 15 թվից մինչև 23 թիվը տևել է այդ ոճրագործությունները։ Նրանք համարում են, որ բոլշևիկներն են շատ վատ բան արել։ Ամեն դեպքում ահա եւ մեր պատմությունը։ Դուրս եկանք, հիմա էլ այս հատվածով ենք առաջ գնում։ Հյուրերս հիացել են մեր քաղաքի գեղեցկությամբ, քաղաքների փողոցները շատ գեղեցիկ են։ Սա էլ Louis Vuitton-ի խանութն է, որ միշտ ձեզ ցուցադրել եմ, իմ ճանապարհին է մշտապես։ Նախկինում սա եղել է ձկնեղենի խանութ, ոճը պահպանել են, նույնիսկ մոզաիկան են նույնը մնացել ներսում։ Տեսնենք ինչ են ցուցադրում ցուցափեղկերում, մոտ են նման ես արագ տեսնեմ ինչ է, հեռվից կարծես թե դեմ գլիներ։ Այստեղ էլ համարյա թե նույնն է, չէ, բայց տարբեր պարագաներով։ Այստեղ էլ փոքր տեսակը։ Ջորջ ջան, ասեցի չէ, որ արև դուրս կգա։ Ես արդեն լավ ծանոթ եմ մեր քաղաքի եղանակին։ Մի լավ պտտվեցինք, ման եկանք։ Հիմա գնանք նույն հաց ուտենք։ Ձեզ ցույց կտամ իմ նվերները եւ այսքանով կավարտեմ իմ այսօրվա տեսանյութը։ Լավ մնացեք ինձ հետ, կհանդիպենք, պաչիկներս բոլորիդ։ Տարբեր նվերներ եմ ստացել տարբեր մարդկանցից, ձեզ ցուցադրեմ չուչխելը, այստեղի ընդունված ձվիկ շոկոլադե կոնֆետները, Հնդկաստանից բերված թեյը եւ հալվան, ինչպես նաեւ սեղանի սփռոց եւ մեր հայկական չրերը տարբեր տեսակի, տեսեք սալորի, ծիրանի, խնձորի, սալորի երկու տեսակ եւ նորից նվերներ, իմ սիրած հիմա բացեմ տեսնենք իմ սիրած ինչը ձեզ էլ կհետաքրքրի Շանելից ինչ եմ նվեր ստացել եւ ընդհանրապես այս ինչեր եմ ստացել։ Ահա, բացեմ սիրելիներս, տեսեք զարդեր, շրթներքը հիմա բացեմ տեսնեմ իմ սիրած գույնն է թե չէ, նախորոք ասում եմ, չէ, իմ սիրած, չնայած չեմ էլ կասկածում, ահա, իմ կարմիրը, տեսեք ինչքան սիրուն է, կգցեմ կտեսնեք։ Չնայած մյուս կարմիրներս դեռ կային, բայց սա մի փոքր տարբերվող է եւ շատ սիրուն կարմիր է։ Նվեր եմ ստացել նաեւ այս գեղեցիկ օղերը, տեսեք ինչքան սիրուն է, Հնդկաստանից բերված, այո, եւ արդեն նորից մարգարիտե օղեր, շատ սիրուն են, չէ՞։ Շնորհակալություն նվեր տվողներին։ Եվ վերջում այս հրաշք կադրը ձեզ համար, աղավնին տեսեք ուր է բարձրացրել եւ բարակ միջուղի վրա հազիվ տեղավորվել էր։ Ցտեսություն սիրելիներս։